Unsere Schmeckung. Ovchi und mein Lava. Mein Knöller Lava. Ja, das ist er. Bala, ich kann nicht mit der Kuskalin. Lauerlich. Von Sekeskum. Physikopas ist keine Love, Che. Բայց հոգեպես շատ ուրախ եմ։ Իրոք այնքան լավ ու սիրուն խոսքեր են գրել, այնքան համով բառեր են ասել։ Այդ ամեն ինչը շատ համ հույս է տալիս, համ շատ ուժ է տալիս, ու այն որ ուզում եմ շուտ ապաքինվեմ ու գնամ հասնեմ ախպերներիս։ Հիմա արդեն տարբերություն չկա այնտեղ, թե ով է, ով չի, որտեղից է, որտեղից չի, բոլորը իրար ախպերներ են։ Իհարկե շատ մարդկանց ենք կորցրել, շատ լավ տղերք ենք կորցրել, բայց ամեն դեպքում կյանքը շարունակվում է, մենք պետք է հասկանանք, որ պետք է ապրենք իրանց չապրած կյանքը, պետք է անենք իրանց չարած գործը։ Հավատացեք, ժամերն եմ հաշվում, օրերն եմ հաշվում, թե երբ պետք է ապաքինվեմ ու ես շուտ հետ գնամ, որովհետև ինձ ընդեղ սպասողներ կան։ Երբ որ վիրավորվեցի, կատակներ էի անում, մինչև վերջի պահն էլ կատակներ եմ արել ընդեղ գտնվելուց վերջի պահը։ Պետք է չվախենաս ու չնեղվես, պետք է ուժեղ լինես ամեն պահին, ամեն կյանքի փորձություն պետք է հաղթահարես ուժով ու եռանդով։ Այս վիդեոից հետո ահագին մարդիկ գրեցին, ահագին լավ բարեր գրեցին, մի հատ շատ լավ կին կար, Լիլիթ էր անունը, ինքը ինձ կրեկերներ է ուղարկել, ու մեկն էլ Դիանա էր անունը, անկեղծ ես իրենցից շատ շնորհակալ եմ, այս հաղթանակի սպարտիվ կենը է ուղարկել ինձ, ինձ հույս տվող փաստերը այդ կրեկերներն են ու սպարտիվ կեն։ Հրադադարը լինելույա, ուզում եմ հիմա ուղերձս հղեմ առաջնագծի տղերքին, շուտով կապաքինվեմ ու կգամ կմիանամ ձեր շարքերին, բոլորիդ հիմա ուզում եմ ուժ ու եռանդ փոխանցեմ, որ անկեղծ ինչքան էներգիա ունեմ, ես ուզում եմ ձեզ փոխանցեմ, դուք բոլորդ իմ ախպերներն եք ժողովուրդ։ Այս ամեն ինչը որ սկսվեց, ինձ 7-15 արթնացրեցին, ասեցին հելի պատերազմ ա սկսվել, զարթնեցի, սենց նստեցի, մի լով ձգվեցի, հորանջեցի, ու առաջի բանը որ ասեցի, «Եմ վաֆլին կտակ ուտեմ»։ Տղերքից ասեցին, «Ինչ վաֆլի, պատերազմ ա, պետք չի վախենալ այդ պահերին, այդ պահերին պետք ա ավելի շատ մտածել ուրիշ բաների մասին, հայրենիքի մասին, ընտանիքի մասին, հարազատների»։ Վերջի 20 օրը ինձ հասկացրեց, որ ես այդքան էլ թույլ չեմ, գիտեք ոնց, մինչև բանակ գնալիս ես մտածում էի, որ ծանրայությունը իմ համար շատ դժվար է անցնելու, 14 օր, դիմացի 14 օրը մինչև գալես, ես ընդհանրապես զենքիցս չեմ կրակել, կյանք չեմ խլել, ես փրկել եմ կյանքեր, ես իմ զինակից ընկերներին օգնում էի, բուժոքնություն էի ցույց տալիս, չնայած ես ֆերշեր չեմ, բայց ես բուժոքնություն էի ցույց տալիս, ու շատ զոհեր եմ տեսել իմ աչքով, իմ ձեռքերի վրա մարդ եմ ահացել, այդ ամեն ինչը շատ մեծ ցավ ա իրականում, որ ուզում եք իմանաք, երբ ճանաչում ես մարդուն ու ինքը քո համար ուղղակի անծանոթ չի ու դու տեսնում ես իր ամահա ոնց է իր կյանքը աչքերի դիմացով գնում ա, բայց ամեն դեպքում այդ ամեն ինչը նույնիսկ չպետք ա քեզ հուսահատեցնի, ինչքան էլ ծանր լինի, ինչքան էլ դժվար լինի, մենք պետք ա հաղթենք, մենք պետք ա ցույց տանք թշնամուն մեր ազգի տոկունությունը, մեր ազգի հույսը ու հավատը անկոտրում ա։ Գիտեմ, մտածում եմ, որ ես ջահել սերունդը չի կարնա նորմալ կռիվ տա, ես անձամբ ես իմ վրա նույնիսկ կասկածում էի, բայց երբ որ գալիս է պահը ու դու մտածում ես քո հարազատների մասին, քո ընտանիքի մասին, որ իրանք հանգիստ լինեն, որ իրանք կարան հանգիստ իրանց գլուխը դնեն բարձին, որ հասկանում ես, որ տանը քեզ սպասող ունես, սիրողներ կան, դու հասկանում ես, որ դու պարտավոր ես կրվես ու հաղթես։ Բանակը տղամարդու համար ոնց որ լինի կյանքի դպրոց, շատ բան է փոխել իմ մեջ բանակը, անպայման հաղթելու ենք, այդ ոչ ոք թող չկասկածի դրանում։ Շատ դժվար օրեր եմ անցկացրել և անցկացնում եմ, մի տղաս կողքիս է վիրավոր, մյուս տղաս սահմանին, ես շատ հպարտ եմ, որ նման
որդիներ ունեմ, մենք պետք է հաղթենք, ամեն գնով հաղթանակը պետք է լինի։ Եվ կոչ եմ անում մեր ժողովրդին, ով կտեսնի նման պահ, ով կլինի, կլինի իմ հարազատը, կլինի ով ուզում է լինի, եթե կլսեն ինչ-որ մեկը կասի, հողերը հետ տվեք, որ զոհեր չլինեն, նման մարդը դավաճան է, ազգադավ է, որ իրան կարելի է թուրքից ավելի վատը անվանել։ Այսքան զոհեր ենք ունեցել, դա աննպատակ չպիտի լինի։ Այս պատերազմը ոչ թե Ղարաբաղի համար է, այս պատերազմը Հայաստանը վերացնելու համար է։ Սա ուրիշ պատերազմ է, շատ դժվար է այդ ամեն ինչը։ Սակայն իմ որդին ավելի խելացի գտնվեց, քանց ես կարելի ասել, ու ասեց, «Մամ, բոլորն էլ մամա ունեն այդ կռվողները. Եթե ամեն մայր իր որդուն պահի իր կողքը, բա ով պետք է պաշտպանի մեր ազգը, մեր հայրենիքը, ես պիտի գնամ. Շատ ցավոտ է, շատ դժվար է, բայց շատ հպարտ եմ, որ նման որդիներ ունեմ, ու փառք Աստծո, իմ հավատը երբեք ես չեմ կորցրել Աստծուց, ու չեմ էլ կորցնում, Աստված հայ ազգին պահապան»։